Հայաստանի Հանրապետության Կառավարության և Գյուղատնտեսության նախարարության կողմից իրականացված սերմաբուծության և սերմարտադրության ծրագրից օգտված շատ շիրակներ ստացված բերքից դժգոհ մնացել։ Սերմացում, որը տրամադրվել է 7 և ավելի հեկտար վարելահող ունեցող անատ ֆերմերներին, պետք է մշակվեր և վերադարձվեր 1 կիլոգրամի դիմաց 160 դրամ վճարելու տարբերակով։ Ինչ որ ցանեցինք իրա անմիջապես սերմը իրա քանակի չափ սերմը չտավ։ Ծախսել ջանամ, գոնե իրա սերմը չելա։ Դարել ենք ցանելու, մեր շոթի բերանը բացել ենք, նոր տեսել ենք որ զիբիլը։ Ցորեն չէ, այդ զդածի կուտ իշխոր, թե ինչ էր, ինչ չէր, չի դեմ։ Վարել ենք, ցանել ենք, կուլտիվացիա ենք գերե, պարադացում ենք գերե, հավի կուտ է տուն չենք բերել։ Այս տարի շատ բարձր է եղել, նույնիսկ մինչև առանց իմ դաշտերից անջրդի պայմաններում ես անձամբ ստացել եմ 82 ցեններ բերք։ Ընկերներ ունին, որոնք Ախուրյանի շրջանում նույնիսկ 102-106 ցեններ բերք են ստացել ջրովի պայմաններում։ 2011 թվականի վերծրածը չի եղել, բնակիչներից դժգոհություններ կա։ Մի մասը այդ գումարը հավաքել ենք, մի մասը չենք հավաքել։ 12 թվականի բոլոր սերմերը, որ Հայաստան Շիրակի մարզում իրականացրել ենք ծրագիր այդ 680 տոննան, բոլոր սերմացուն տրամադրվել է Շիրակի մարզում գործող ֆերմերներից, այսինքն Կառնուտի, Ախուրյանի, Ողջի, Վարամաբերտի ստացած սերմացուն, Շիրակի մարզում արդադրված սերմացուն, բարձրորակ սերմացուն տրվել է Շիրակի մարզի հողօգտագործողներին։ Լավ բերք ստանալու համար պետք է ագրոտեխնիկական պայմաններին համապատասխան մշակություն կատարել։ Սկսած ցանկի օրվանից մինչև հունձը, խորվար, պարարդացում, սերսկում, նույնիսկ քախան։ 2012 թվականի գյուղատնտեսական տարում հռոմը 22 տոննա ցորեն և 800 կիլոգրամ գարու սերմացու է վերցրել 1640 հեկտարի համար։ Բերքը նվազ է ստացվել պետության պարկը մարել հռոմցին չի կարողացել։ 11-ին չավակագրվեց բավականի մոտ 24 միլիոն դրամ գումար և 2012 թվականին մոտավորապես 28 միլիոն դրամ գումար։ 2011-ի հավաքագրման հետ նաև ինչ-որ բնակալումայական պայմանների հետ կապված ինչ-որ այսպես դիտարկումը ցույց տվեց, որ համայնքներ եղան, որ 2011-ին ցածր բերք ստացան, բայց 2012 թվականին Շիրակի մարզում մենք ստացել ենք ցորենի միջին բերք 30 ցենտներ։ Շիրակի մարզի 20 համայնքի կուտակած ընդհանուր պարկը հասնում է 31 միլիոն դրամի, 1 միլիոն 650 հազար դրամ հռոմն է պարկ։ Այս համայնք առաջիկայում չի պատրաստվում վճարել այն, այնտեղ անգամ փոխհատուցման են սպասում։ Հա, հրաժարվում եմ։ Իմ վնասը վերականգնեն, ինչքան որ ես վնաս եմ ել։ Հələ հաշվարդենք 1 հեկտարի վար, կուլտիվացիա, ցանք, բարադանուտ եմ տվել, եկամուտ չեմ ստացել։ Թող էդի հաշվարդեն ինչքան է, էդի թողտան, ես էլ ծորենի վարձտամ։ Բնակիչներ երբոր տվեցին, եմ ախտը կմուզեն։ Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության վարչությունը չի հետևի հռոմի համայնքապետի օրինակին, ասում են դատական այցյանում կվիճարկեն հարցը։ Վերջին սահմանը դա հարցի լուծումն է, դատական կարգով լուծելու խնդիր։ Պայմանագրերը կան բոլոր հողօգտագործողների հետ, առանձին, բացի դրանից ունենք մենք հատուկ հաստատված կառավարության կողմից 4-րդ մարզպետարանի եւ համայնքի միջեւ հաստատված։ Թող դատական գործ հարուցեն, դատված ենք էլի։ Լրիվ դատված են, կան գործը ստեղ կայնած են, ցաղն է դատված են, թող դատեն։ Որ դատեն ինչ երտանք, բայց ինտեղ էլի հաց ու ջուր կուտան, ստեղ էդ է չկա։ Մենք էլ մեր ձեւ համոզում ենք։ Իսկ թե միջև երբ է հռոմի համայնքապետ Աշոտ Պասկևիչյանը համոզելու հռոմցիներին, որպեսզի կատարեն վճարումները, ինքն էլ չգիտի։ Մովսես Մանուկյանը տեղեկացնում է, որ համայնքաբնակների թերացումները բացասաբար կանրադառնան գարնանացան սերմացուի, դիզվառելիքի և ազոտական պարարտանյութի ներկրման գործընթացի վրա։ Նարեկ Իրակոսյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։